Պատմական իրադարձություն, որը գրավեց ամբողջ աշխարհի ուշադրությունը, Հյուսիսային Կորեայի առաջնորդը վերջին 70 տարվա ընթացքում առաջին անգամ այցելել է Հարավային Կորեա։ Շաբաթը հագեցած էր այցերով, Ադրբեջանի նախագահը Թուրքիայում էր, Ֆրանսիայի ղեկավարը և Գերմանիայի կանցլերը Միացյալ Նահանգներում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կարծիքով սառը պատերազմը վերադարձել է։ Այս և աշխարհում անցնող շաբաթ տեղի ունեցած ուշագրավ այլ իրադարձություններ կամփոփեն առաջիկա րոպեների ընթացքում։ Ես Մարինե Մելիքսեթյանն եմ, ողջույն։ Աշխարհի ուշադրությունը շաբաթվա վերջին սևեռված էր կորեական թերակղզու վրա, որտեղ պատմական իրադարձություն տեղի ունեցավ։ Հյուսիսային և Հարավային Կորեաների ղեկավարները հանդիպել են երկրների սահմանագծում, Պանմունջոմ սահմանակետում, միմյանց ձեռք սեղմել, որից հետո Հյուսիսային Կորեայի ղեկավար Կիմ Չեն Ընն անցել է սահմանն ու հայտնվել Հարավային Կորեայի տարածքում, դառնալով հյուսիսկորեացի առաջին ղեկավարը, որն այցելել է Հարավային Կորեա 1953 թվականից ի վեր, կորեական պատերազմի ավարտից հետո։ Կիմ Չեն Ընն և մի քանի վայրկյանով Մունջեինին հրավիրել է Հյուսիսային Կորեա։ Երկու ղեկավարները հատել են սահմանը լուսանկարվել, ապա հետ վերադարձել Հարավային Կորեա բանակցելու։ Իսկ երկար սպասված բանակցությունների արդյունքում պաշտոնական Փայինյանն ու Սեուլը պայմանավորվել են աշխատել կորեական թերակղզու ապամիջուկայնացման շուրջ։ Կիմ Չեն Ընը և Մունջեինը համատեղ հռչակագիր են ստորագրել, դադարեցնում են թշնամական գործողությունները երկրների միջև։ Պայմանավորվածությունը ձեռքբերվել նաև աշխատանքներ սկսել կորեական երկաթուղային ճանապարհները միավորելու ուղղությամբ։ Ընդամենը ամիսներ առաջ միմյանց հասցեին սպառնալիքներ հնչեցնող ղեկավարները նաև խաղաղությունն ու բարգավաճումը խորհրդանշող ծառ են տնկել ապա ռազմականացված գոտու սահմանագծին։ Սպասվում է, որ մայիսի վերջին կամ հունիսի սկզբին Կիմ Չեն Ընը կհանդիպի նաև Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Հիշեցնեմ, որ անցյալ շաբաթ Հյուսիսային Կորեան հայտարարել էր, որ դադարեցնում է իր միջուկային ու հրթրային փորձարկումները, որոնք մեծ լարվածություն էին առաջացնում ամբողջ աշխարհում։ Իդեպ, համացանցում հայտնվել է մի տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը բանակցությունների առաջին փուլից հետո հեռանում Մերսեդես Մագնիշի սև լիմուզինով, շրջապատված մեքենայի կողքից վազող անվտանգության 12 աշխատակցով։ Սոցցանցերի օգտատերերը սկսել են քննարկել ու ծաղրել համաշխարհային սարդոստայնում շատ արագ մեծ տարածում գտած տեսանյութը։ Շաբաթվա սկզբին հարձակում է տեղի ունեցել Կանադայի Տորոնտո քաղաքում, որն իրականացրել է հայազգի մի երիտասարդ, 25-ամյա Ալեք Մինասյանը բեռնատարով մխրճվել է հետիոտների մեջ, 10 մարդ է զոհվել, 16-ը վիրավորվել։ Կանադայի ոստիկանությունը հայտարարել է, որ վրաերթը միտումնավոր է եղել, սակայն շարժառիթները դեռևս հայտնի չեն։ Կասկածյալը Ալեք Մինասյանը ձերբակալվել է դեպքի վայրում։ Հաղորդվում է, որ նա Տորոնտոյի Ռիչմոնդ արվարձանի բնակիչ է ու նախկինում ոստիկանության ուշադրության կենտրոնում չի հայտնվել։ Ականատեսների խոսքով Մինասյանը նախքան ձերբակալվելը ոստիկանների ուղությամբ ինչ-որ առարկա պարզելով հավանաբար ատրճանակ բղավել է «սպանեք ինձ»։ Հաղորդվում է, որ Ալեք Մինասյանը Տորոնտոյի հյուսիսում զարգացման խնդիրներ ունեցող երեխաների համար նախատեսված դպրոց է հաճախել։ Նրա դասընկերները պատմել են, որ նա չշփվող է եղել, բայց ագրեսիվություն չի ցուցաբերել։ Անցնող շաբաթ Թուրքիա էր այցելել Ադրբեջանի ղեկավարը Ռեջեպ Էրդողանի հետ քննարկելով նաև Արցախյան հակամարտությունը։ Ղարաբաղի հարցում Թուրքիան կշարունակի աջակցել Ադրբեջանին։ Անկարայում Ադրբեջանի նախագահի հետ համատեղասուլիսի ժամանակ հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանը։ Նա ասել է, թե Ղարաբաղյան հակամարտության հանգուցալուծումը Թուրքիայի համար ազգային հարց է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էլ նշել է, որ Թուրքիան և Ադրբեջանը աշխարհի ամենամոտ երկրներն են և ամենասերտ դաշնակիցները։
Թուրքիայի բարձրագույն ընտրական հանձնաժողովը հրապարակել է այն կուսակցությունների ցանկը, որոնք իրավունք կունենան մասնակցելու հունիսի 24-ին կայանալիք նախագահական և խորհրդարանական արտահերթ ընտրություններին։ Ցանկում ներառված է 10 կուսակցություն, այդ թվում լավը, թեև այդ կուսակցությունը հիմնադրվել է միայն վերջերս 2017 թվականի աշնանը, ակնկալվում է, որ այն լուրջ մրցակցություն է ցուցաբերելու նախագահ Ռեջեփ Էրդողանին և նրա ղեկավարած հիշող արդարություն և զարգացում կուսակցությանը։ Քանի որ Թուրքիայի ընտրական օրենսգիրքը ենթադրում է, որ քաղաքական ուժը չի կարող մասնակցել ընտրություններին, եթե կուսակցության առաջին համագումարը տեղի չի ունեցել առնվազն 6 ամիս առաջ, խոսակցություններ կային, որ լավ կուսակցությունը կարող է զրկվել ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Որպեսզի նման խնդիրները բացառվեն, ապրիլի 21-ին հանդիպել էին լավ կուսակցության ղեկավար Մերալ Ակշեները և ընդդիմադիր քեմալական ժողովրդահանրապետական կուսակցության ղեկավար Քեմալ Քլեչդարողլուն։ Հանդիպման արդյունքով որոշում էր կայացվել, որ քեմալական կուսակցության անդամ 15 պատգամավոր անցնում են լավի շարքերը։ Դրա շնորհիվ կուսակցությունը կազմել է խորհրդարանական խմբակցություն և իրավունք ստացել մասնակցելու ընտրություններին։ Ակնկալվում է, որ Մերալ Ակշեները նախագահական ընտրություններում կլինի Էրդողանի հիմնական մրցակիցը։ Ընդ որում նա կլինի առաջին կին թեկնածուն, որը կմրցի նրա դեմ։ Էրդողանի կարծիքով ընդդիմադիրները դաշինք են կազմում ոչ թե Թուրքիան ղեկավարելու, այլ իր դեմ գործողություններ իրականացնելու համար։ Թուրքական դատարանն ընդդիմադիր ջումհուրիայի հետ պարբերականի ավելի քան 1 տասնյակ աշխատակցի է մինչև 8 տարվա ազատազրկման դատապարտել։ Նրանք մեղադրվում են ահաբեկչական կազմակերպություններին աջակցելու համար։ Դատապարտյալների թվում են պարբերականի հրատարակիչ Աքն Աթալայը, գլխավոր խմբագիր Մուրադ Սաբունջուն։ Դատավորի որոշմամբ դատապարտյալները կարող են ազատության մեջ մնալ մինչև բողոքարկումների քննարկումը։ Թուրքիան աշխարհի ամենամեծ բանտն է լրագրողների համար, որակումը տվել է լրագրողներ առանց սահմանների միջազգային կազմակերպությունը, որի նոր զեկույցի տվյալներով մամուլի ազատության ցուցանիշով Թուրքիան 180 երկրների շարքում զբաղեցնում է 157-րդ տեղը։ Իդեպ Հայաստանն էլ 80-րդ տեղում է։ Նախորդ տարվա համեմատ մեր երկրում մամուլի ազատությունը 1 հորիզոնականով նահանջել է։ Մեր հարավային հարևան երկրի Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին հորդորել է մահմեդական բոլոր երկրներին միավորվել Միացյալ Նահանգների նաև իր բնորոշմամբ ճշնամական այլ երկրների դեմ։ Նրա խոսքով Իրանը հաջողությամբ դիմակայում է ԱՄՆ-ի և Գորոզամիտ մյուս տերությունների բռնակալությանը։ Իրանի հոգևոր առաջնորդն այս կերպ քննադատել է Դոնալդ Թրամփի այն հայտարարությունը, թե մերձավոր արևելքում որոշ երկրներ մեկ շաբաթ էլ չեն գոյատևի առանց Միացյալ Նահանգների պաշտպանության։ Այս շաբաթ Միացյալ Նահանգները այցելած Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի կարծիքով Դոնալդ Թրամփն այնուամենայնիվ դուրս կգա Իրանի հետ 2015 թվականին ձեռք բերված միջուկային համաձայնագրից։ Մակրոնի խոսքով իրեն ամենայն հավանականությամբ չի հաջողվել համոզել Թրամփին չչեղարկել տարիներ առաջ կնքված պատմական համաձայնությունը։ Թրամփը խոստացել է մինչև մայիսի 12-ը որոշում կայացնել այս հարցի վերաբերյալ համաձայնագրով, որը Թրամփը խենթություն է համարում, Թեհրանը պարտավորվել է սահմանափակել իր միջուկային ծրագիրը Իրանի նկատմամբ միջազգային պատժամիջոցների չեղարկման դիմաց։ Թրամփ Մակրոն հանդիպումից մի զավեշտալի դրվագ, որը լայն քննարկումների առիթ է դարձել համացանցում։ Դոնալդ Թրամփն Էմանուել Մակրոնի հետ բանակցություններից առաջ իր գործընկերոջ պիջակի վրայից թեփը թափ է տվել։ Վաշինգտոնում ողջունելով Մակրոնին, Թրամփն ասել է, որ իրենք իսկապես շատ յուրահատուկ հարաբերություններ ունեն։ «Ես ձեր վրայից կվերցնեմ այս մի փոքր թեփը։ Մենք պետք է նրան կատարյալ դարձնենք, նա կատարյալ է»։ Լրագրողների առջև նշել է Միացյալ Նահանգների նախագահը։ We have to make him perfect. He is perfect. So it is really great to be with you, and you are a special friend. Thank you. Thank you. Thank you. Thank you. Թրամփն այս շաբաթ Սպիտակ տանն ընդունել է նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին։ Ի տարբերություն Մակրոնի, որը Վաշինգտոնում մնաց 3 օր, Մերկելը 3 ժամ էլ չմնաց։ Թեև վերլուծաբանների կարծիքով ԱՄՆ նախագահի ու Գերմանիայի կանցլերի հանդիպումն անցել է ջերմ մթնոլորտում, ղեկավարները շարունակում են տարաձայնություններ ունենալ մի շարք առանցքային հարցերի շուրջ, մասնավորապես Իրանի հետ միջուկային համաձայնագրի և համաշխարհային առևտրի։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը շվեդական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է, թե սառը պատերազմը վերադարձել է։ Սակայն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն ընդգծել է, որ ներկայիս իրադրությունը զգալիորեն տարբերվում է նախկին սառը պատերազմից։ Այժմ Միացյալ Նահանգները և Ռուսաստանը չեն վերահսկում բոլորին, ինչպես առաջ էր։ Բազմաթիվ երկրներ շատ ակտիվ են տարածաշրջանում՝ Թուրքիան, Իրանը, Սաուդյան Արաբիան և այլ երկրներ։ Գոյություն չունեն երկու համասեռ վերահսկող դաշինքներ, ասել է Գուտերեշը։
Նա ընդունել է նաև Մակյան վտանգության խորհրդի կառուցվածքային խնդիրները, նշել, որ այն այլևս չի արտացոլում աշխարհում ուժերի հաշվեկշիռը։ Կուտերեշի կարծիքով որոշ երկրներ չարաշահում են վետոյի իրավունքը։ Այսպիսին էր արտաքին աշխարհն անցնող շաբաթ։ Կհանդիպենք մեկ շաբաթից։